Կիոկուշինկան կարատե-դո համահայկական ֆեդերացիան, որը մեր երկրում առաջատարներից մեկն է, հրավիրում է ձեզ մարզումների։ Պարապմունքները կանցկացնեն ֆեդերացիայի բարձրակարգ մասնագետները։ Մարզումներին կարող են մասնակցել 5 տարեկանից բարձր անձինք։ Ցանկացողները, ովքեր կընդունվեն մինչև սեպտեմբերի 30-ը, մարզահագուստը կստանան որպես նվեր։ Ֆեդերացիայի լավագույն մարզիկները բոլոր արտերկրյա մրցաշարերին մասնակցում են անվճար։ Ֆեդերացիան խորհուրդ է տալիս շփոթության չմատնվել ոչ արեստավարժ ֆեդերացիաների հորձանուտում և կատարել ճիշտ ընտրություն։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել Կիոկուշին կամ Կարատե-դո համահայկական ֆեդերացիա 094 40 42 45